Գորշի գամարդուլ մարաթոնշի գամարջոբուլի գյորգի խարխելի գաղդամաս մեդալի սերտիպիկատի Սամասի լարիդը պասյանի սաչուքրեպի գադայեցա գյորգիմ 5 կիլոմետրիանի գզիս մոնագվետի շեջիպրեպիս որասզ է մետ մոնածիլ է շորիս պիրվել մատապարա։ Մե օրեդա մեզ ամիատ գիլեպս է գասուլ մոնածիլեպս, որասի դա ասի լարի սապրիզու ատ գիլեպիս գատվալի սինեպիտ մետ լեպտան, սերտիպիկատեպտան դա պասիան սաճուգրեպտան էրտատ գադայեցատ։ Կամարջոբուլեպի գամովլի ինդնեն գոգոնեպ շորիսած ծխրածլիս բարբարե բերիաշույլմա պիրվելմա միաղծիա պ Հերիսը դա էվրոկավշիրիս խարդաչերի տարդեպը էվրոպի սպորտուլի կվիրեուլի, որիատ ոզդասամ իրիցխիդան այգոս տարդի, չատարդա բավուշեպշի պեղբուրդի, գոգուեպշի, իմ դինարեովս դղես սարիս գարբենի. Մոխալ ուլիվ իկնեպի թուղ չիրա չատատեպ ասետի գալբենի, դոմելից ճանսակից խողեպիս ծեսիս դանիլ գվաշ ուծխոպս խելս։ Սալի անգագույ խարդախ, մողոյից ոգործ մոխար ուլեպի, անդան հավույց խարշուջ է ճանսած խողեպից, �